Բարևներ ձեզ, ես չեմ կարողանում հասկանալ, ինչու տիտղոսային ընդդիմության և մերձ տիտղոսային ընդդիմության շրջանակներից այսքան էմոցիոնալ արձագանքներ են հրապարակվում բոլոր սոցցանցերում, ինչ եք այսքան էմոցիոնալ երեխեք, եղած ինչ է, ձեր քաղաքական առաջնորդին ապօրինաբար բերման են ենթարկել, կապիկ շոուի են պատրաստել, իր ունեցած գույքի տարածքներ են մտնում, վիդեոներ են սարքում, ածը են տանում իրեն, իրավակ որդուն, ինչ եք սենց էմոցիոնալ երեխեք, հանգիստ տարեք, վերջապես մարդիկ արձակուրդի մեջ են, օգոստոսի վերջին մի քանի օրերն է մնացել այդ ստրեսային աշունը սկսելուց առաջ, ասենք ինչ կարիք կա այսքան աղմուկ բարձրացնելու, սենց ինչ-որ էմոցիոնալ ստատուսներ գրելու, օրինակ հարգելի Արսեն Ջուլֆալակյան, ինչ հետաքրքիր էմոցիոնալ ստատուս է գրել, ասում եք չի կարելի, մարդիկ ոնց կարող են երկրորդ նախագահի բերման ենթարկելու առումով ուրախացող մարդը բանականություն չունի, հետո գրում եք հունիսի 8-ին պետք էր ազատագրել Հայաստանը, կներեք ում եք դիմում, որտեղ է բանականությունը 6 տարուց ավել Նիկոլի հետ, այսինքն Թալյաթի հետ, Տավլի խաղացողների, որտեղ է իրանց բանականությունը, իսկ ձեր բանականությունը որտեղ է 6 տարուց ավել է, այս բոլոր ֆանարիկ շոուներին դուք ականատես չեք եղել, դիտավորյալ կերպով տապալել ՀՓՇ-ն, տանել ընտրությունների, 2 անգամ, 1 անգամ չէ, խոստանալ հաղթել մի անգամ, չհաղթել խայտառակ պարտության տանել ընտրությունները, ձայների հետևից չգնալ քաղաքացիների, հասկանալու համար, ով որքան ձայն է տվել ինչ ակնկալիքով, հետո խոստանալ, որ եթե ընտրակեղծիք լինի հաջորդ ընտրությունների ժամանակ, հեղափոխություն են անելու, փոխարենը հունիսի 7-ի լույս 8-ի գիշերը պուպսիկի պես ընդունեն, ինչ-որ տենց, ոնց ասեմ, իջևանյան խոզաբնից, արտակնոցից դուրս պրծած, ինչ-որ եթիմի, թրքանշանակյալի, իսկ ինքը թրքանշանակյալ է, ինքը հայա ընտրյալ չի, ինքը թրքանշանակյալ է, ինքը դավաճան է, ինքը դուրս է եկել ընտրությունները գողացել է, ձեր երկրորդ նախագահը Սամվել Կարապետյանի հետ միասին որոշել են Ծառուկյանին թող փուռը տա, Ծառուկյանը գործարքի չի գնում, կարևորը իրանք փրկվեն, մանդատ վերցնեն, նստեն, մենք էլ ասում ենք մանդատ մի վերցրեք, դուս եկեք փողոց, ժողովրդին կոչ արեք, ես այդ ամբողջ 3 օրվա ընթացքում Արսեն Ջուլֆալակյան, ես չեմ քնել, լայվեր եմ արել, նայեք YouTube-ում, քաղաքացիները զանգել են եթերով, խոսել են, ոչ թե ասում լայվը նայեք ինձ նայեք, լսեք քաղաքացիները ինչ են խոսում այդ օրը, դուք ինչի այդ օրը չեք ասել Ռոբերտ Քոչարյանին, Սամվել Կարապետյանին, որ Ծառուկյանին չգցեն, քաջաբար դուրս գան փողոց և դուք առաջիններից եք լինելու, որ այդ փողոցում կանգնելու եք և ժողովրդին առաջնորդեք, ում եք կոչ անում, ով դուրս գա փողոց, տիտղոսայիններ 6 տարուց ավել ժողովրդին, որ ժեխ եք անվանում, ժեխ անվանելով կարիերա եք անում, մաշացնելով ազգային ժողովի աթոռները, որին վեր ընկնելու պատիվ արժանապատվություն դուք չունեք, դահլիճ, որտեղ Վազգեն Սարգսյանին են սպանել, Կարեն Դեմիրճյանին են սպանել, մենք նայում ենք ինչ-որ տենց պլաստիկ օպերացիաների շքերթ, շեֆից բան չասեք շքերթ, շեֆը ավելի ճիշտ է, քան պետության անվտանգության շահերը, ավելի ճիշտ է, քան ժողովրդի նախընտրանքը, որ ոչ շեֆին, ոչ շեֆի տղուն վարչապետ կամ նախագահ չի ուզում տեսնի, այդ բանական է, այս 6 տարուց ավել այս ժողովրդին տանձի պոչի տեղ դնելը, դա բանականության առկայության նշան է, թե թայֆաբազության հիվանդակի փտախտի նշան է, որը հանձնեց Արցախը, ուզում հասկանամ ինչ եք սենց էմոցիոնալ, ում եք մուննատ գալիս, ումից ինչ եք սպասում, Ծառուկյանի ձայների շնորհիվ մանդատ պոկած, Նիկոլի հետ կեղծած, պարլամենտ մտած, ապօրինի ոչ լեգիտիմ ազգային ժողովում, նույնքան ոչ լեգիտիմ ընդդիմություն աշխատել է, դա բանական է, ինչ որ մեկը ուրախանում է որևէ քաղ բանտարկյալի բերման ենթարկելով այսքան տարի ավելի, քան ուրախացել են բասկաթոռներին վերընկած մանդատակիր տիտղոսայինները, ովքեր տաբու
են դրել։ Եթե փողոցային շարժում լինի, մենակ մենք պետք է առաջնորդենք, որովհետև մենք տիտղոսային ենք, մնացած բոլորը պետք է մեզ ենթարկվեն։ Ջուլֆալակյան քոդեմ նստելա կակոնի բույց աղվան, որ քեզ ասի, որ դու ըտեղ եկել ես ցույց անես, միտինգ անես, որպեսի իշխանին ենթարկվես, ոչ թե որ իշխանափոխություն անես, այլ կոկոլի մոտ մարսպետ աշխատած հետո քոչի ջեբը մտած ու դաշնակցությունը քոչի տակ կողած, ինչո գանդոնի մոտ, գանդոնի ենթարկվես։ Ամփշամարտիկ եք, չէ՞։ Ամփշամարտի ժամանակ հակառակորդի յուրաքանչյուր թույլ կողմ քեզ վարքյամա մեջ անգամ հենց տեսնում ես, հենց այդ պահին պետք է այդ պահը օգտագործես ու տապալես, չէ՞, այդպես դառնում ես օլիմպիական չեմպիոն։ Ինձ ցույց տվեք ընդդիմադիր տիտղոսային առաջնորդների իրանց զավակների, իրանց աղբոր զավակների մեջ ինձ մի հատ տենց օլիմպիական ինչ-որ տենց բան ցույց տվեք, ինչ չեմպիոն ցույց տվեք, ով որ հակառակորդի թուլությունը օգտագործել է, պահի տակ առավելություն իրեն եւ հայ ժողովրդի եւ ազատագրել է այս թափթփուկից երկիրը։ Ում եք դիմում, ուզում եմ հասկանամ, այդ ում բանականությանն եք դուք կոչանում ժողովրդին, ժողովուրդը շատ բանական է։ Ժողովուրդը չի տեսնում ձեր մեջ բանականություն, ոնց կարելի է երկու անգամ դավաճանի հետ գնան ընտրությունների, ոնց կարա Գրիգոր Զոհրաբը մի քանի անգամ նստի, Թալյաթի հետ նարդի խաղը, քանի Արևմտյան Հայաստանը բնաջնջում են ու վստահ լինի, որ իր վրա դա որևէ ձևով չի անդրադառնալու, ինքը զերծ է մնալու այդ պատժից, որ կոմիտասը գիժ է, ինչ-որ էմոցիոնալ հայտարարություններ է անում, ինչ-որ աչ ու ձախ գնում դռներա ծեծում, սաղից նադայել է անում, բաց ընձ որ հելեք մի բան արեք եսիմինչ, ասում ես կոմիտասը բանականություն չունի։ Հետո այդ անբանական կոմիտասին կապեցին ծառին, իր աչքի առջև քարերով ջախջախեցին Գրիգոր Զոհրաբի գլուխը։ Կոմիտասը դրանից ուրախանում էր, թե ինքը շատ էմոցիոնալ էր արտահայտվում այդ օրվանից ի վեր։ Մնացյալ իր կյանքի ողջ ընթացքում։ Ինքը տենց բանականությունից էր զրկվել Փարիզյան խենթանոցում։ Թե ձեր տուպիզմից, թե Զոհրաբների տուպիզմից մեր մարդը բեսապ մանթո էր ընկել, ոչ էլ բանականություններ կորցրել, ոչ էլ խենթել, ոչ էլ խենթանոցում ուզեցել ինքը գտնվի, որ բուժվի իբր թե։ Ինքը ձեր նմաններից է թաքնվել, իր համար ամենազապադլոն եղել է ձեր նման մոխրագույն գոտում գտնվողների այդ կոգորտան, այդ վիճակները, որ непонятно кто, непонятно чё, ни рыбы, ни мясо, чё он хочет, чё он говорит, вроде վրեքները տղամարդու շնորհք կա, вроде տղամարդու դուխ ունեք, вроде ջոգում եք ինչ է կատարվում, բայց ոչ մեկը ընդունակ չի, անկախ միտք արտահայտի, որովհետև սաղդ ինչ-որ ձևի տոլի առնված եք, տոլի կիսա առնված եք, տոլի ես թայֆի մեջ եք, տոլի են թայֆի մեջ եք, տոլի պոլիտիկայից всё-таки ոչ ու չեք հասկանում դրա համար բան չեք կարող ասեք, բայց այդքան չկաք որ ասեք որ չեք հասկանում։ Այդ ում եք դիմում դուք, ինչ եք սենց էմոցիոնալ։ Նարեկ Կարապետյան, ինչ է ձեր կուսակցության անդամները, ինչ է էմոցիոնալ բաներ գրում Ռոբերտ Քոչարյանի Բերմանի ենթարկելու մասին։ Կամ ձեր թայֆեն, երբ որ ինչ-որ կպնում են Սամվել Կարապետյանի գույքին կամ բան։ Ինչ եք դուք սենց էմոցիոնալ։ Նույն էմոցիաները մենք ունենք հայրենիքի հանդեպ, դուք մեզ ասում եք չի կարելի սենց էմոցիա, չեք թողում մանդատ վերցնենք այ մարդ։ Թողել ենք, վերցրել եք ձեր մանդատները, ինչ եք էմոցիոնալ, մանդատ վերցնելը ձեզ չի ազատագրում թուրքի զակազով ձեզ դաշտից հեռացնելու գործընթացին։ Ցեղասպանությունը գնում տղա ջան, պատերազմը, այդ ձեր տանն է, որ Հայաստանը ժողովրդավար երկիր է, որտեղ դուք ժողովրդավարական ընտրությունների եք մասնակցել, ժողովրդավարական նախընտրական արշավ եք ունեցել, ժողովրդավարական ընտրություններ, ժողովրդավարական հետընտրական պիրոտ, ժողովրդավարաբար վերցրել եք ձեր մանդատները, մենք ենք ոչ այսպես բանական էմոցիոնալ մարդիկ, որ ասում ենք հարամալնի է տենց մանդատը, այդ մանդատը մենակ կարած վերցնես առաջին օրը գնաս ներկայացնես, հետո ժողովրդին հանես փողոցը, տանես ունին լարես գնա։ Կակրած ծիծիլարդներ ունեք, չէ՞ սաղդ իրար հետ, սաղի ծիծիլարդները, որ իրար գումարենք, այդ անասունը բանտում ընկած կլներ։ Խիեք սենց էմոցիոնալ չեմ հասկանում, հանգստացեք մի հատ։ Ձեզ ասել են թողեք Ծառուկյանին փուռը տանք, ձեզ բան չի լինի։ Ով է քեզ այդ խոստացել, կոկոլը այդքան կա քեզ բան խոստանը, կոկոլին ասողը թուրքն է, թուրքը քեզ բան խոստացել է, չէ, թուրքը կոկոլին օգտագործել է, Ռուբեն Վարդանյանին բանտ գցի, Արայք Հարությունյանին բանտ գցի, իրանց ունեցած չունեցածը իրանով անի։
Ինձ այսօր Telegram-ում հարց է գրում, ասում եք էլ արդեն Քոչարյանն էլ օգտակար չի Նիկոլի համար, դրա համար բռնել է, no, պրոստի հիմա քանի որ արագացված տեմպերով պետքա ցեղասպանություն անեն, Սյունիք հանձնեն, մնացած Հայաստանը հանձնեն, արդեն իրանց հերթն է եկել, ոնց եկավ Ռուբեն Վարդանյանի հերթը, Արայք Հարությունյանի հերթը, իրանք որ բանտում են, Ալիևն ու Նիկոլը օգուտ վերցնում են իրանցից, այո, Ռուբեն Վարդանյանի բիզնեսները դեռ վերցվում է թուրքերի կողմից, ծրագրավորված է, այս գույք բանը, որ սենց ածն նկարել ցուցա տալիս բանը, դե աչոտա թուրքերին, ախպեր պատրաստ է, ստավկեք ենք ընդունում, որ մեկը տա ստավկա դնում, ասեք մենք ձեզ տանք, ասեք կանենք, ասեք կհանձնենք, բանտում նստացնելու եմ, տանեն, բերեն, դատարան էս անեն, են անեն, արանքում սկսվելու է այդ գույքը ծախվի ստեղ ընդեղ, սկզում ինչ-որ անգել զամբյալ, ինչ-որ տենց կպայականների վրա կգրվի, հետո որ թուրքերը կգան, կտան թուրքերին, ոնց որ Արցախում էր եղել, ավելին ասեմ, կարող է հլը արդեն տակի, զգովրները էլ արդեն ծախվել է, արդեն որ փողը որտեղ որ պետք է գնա մտնի դուրս գա, դա եղել է, հիմա մենակ Կաֆարմելինյանն է մնացել անեն։ Հիմա ուզում եմ ասեմ, Կարապետյան Նարեկ, գալու են հոպարիդ հետևից, քո հետևից, ինչ անենք մենք այդ ժամանակ, ինչ եք խորհուրդ տալիս։ Ինչ ասես բարձր ձենով անեն վիդեո, թե տենց ասեմ, այսօր բերման ենթարկեցին Սամվել Կարապետյանին, միանգամայն ապօրինաբար, առանց որևէ հիմքերի, հայ ժողովրդի աչքերի առջև ձեռնաշղթաներ անցկացրեցին հայ մեծ բարերար միլիարդատերի ձեռքերին, տարան մցրեցին բանտ, միևնույն ժամանակ թշնամին արդեն դիրքեր է դրել Տիգրանաշենում, նոր բարձունքներ է գրավել Տավուշում, միևնույն ժամանակ Թուրքիան ներկայացնում է Գյումրին որպես հին թուրքական քաղաք, Վրաստանը հայտ է ներկայացնում Լոռու եւ Ալավերդու հանդեպ, Սամվել Կարապետյանի գույքը ինքնին արդեն թուրքական ասպատակության պայմաններում նոր տերերի կողմից նոր հայտեր է ընդունում, հայտերը դեռ վերջնական չեն, որովհետև ինչի վճարել ինչ-որ բանի համար, եթե դու կարող ես ուղղակի գրավել տարածքը եւ մեռած գրերով կամ առհասարակ ձրի ուղղակի բերել եւ այնտեղ Էրդողանի սրտի օլիգարխին տեղ դարձնել այդ բիզնեսները, ինչպես ասենք Արցախում Ալիևը իր սրտի օլիգարխներին տալիս է Արցախահայերի եւ Հայաստանի նաեւ մեծ միլիարդատերերի առաջվա գույքը, գործարանները, դաշտերը եւ այլն, ինչ փոխտա մի բանի համար, որ վաղը մյուսով գալու է ձրի տուփը նստի վրան։ Օրինակ Ստամբուլում նախագահական պալատը Էրդողանի սիրած հայ մեծահարուստի ապարանք է, հայը կառուցել, ոտքից գլուխ, սպասել են սիրուն կառուցել վերջացրել է, սպանել են, մտել են մեջը թուրքերը սկսել են ապրել։ Ինչ հավես է։ Ինչի ես պետք է էմոցիոնալ լինեմ այդ մասին, միանգամայն բնականon գործընթաց է, Նարեկ Կարապետյան։ Ինչ-որ էմոցիոնալ մեկ էր, հիմա սենց Քոչարյանի բերման ենթարկելով գույն բաները, գույքի բռնագրավում տեսնելով, ինչ-որ արտահայտություններ են գրում, ոչ ադեկվատ, չեմ հասկանում, ինչ եք խաթարում մեր անդունդը Facebook-յան ասած Արզականցյանի։ Ինչ եք խաթարում մեր անդունդը, մենք ուզում ենք հանգիստ, հանձնվի, գնա, գործարքները ձեր արվածաբան, ինչ շուխուրա, չեմ հասկանում։ Հա, հիմա որ Քոչարյանից հետևից եկան, ձեր հետևից չեն գալու, ես տենց պրոստը տակ եմ ասում, էմոցիոնալ եմ լինում, չեմ հասկանում, ինչ եմ խոսում, դու այնքան բան ես հասկանում, օրինակ Իսրայելի հոп համակարգերը, քո պատկերացմամբ աշխարհի լավագույն հոп համակարգերն են, ռուսական S500-ը չի, S400-ը չի, S300-ը չի, իսրայելականը, հոպարը տենց է ասել, կարելի է հայ ազգին ծախել, իժանում, թանգով առնել իսրայելական հոպ համակարգեր, որ հետո հայկական տարածքի վրա Իսրայելն ու թուրքերը իրար միս ուտեն։ Դուք այդ պահին էլ չեք լինելու, ոնց Արևմտյան Հայաստանում չկաք։ Ոնց ամեն անգամ Իսրայելի սրտի իդիլը Մերձավոր Արևելքում, Սիրիայի, Իրաքի, Լիբանանի վրա հարձակվելիս անպայման վստահ է լինում, որ ծառանքում մի քանի հայկական գյուղ էլ է ոչնչացնում։ Թե Իսրայելը Արևմտյան Հայաստանի բռնագրավման, այնտեղ հայերի բնաջնջման եւ քրդերով վերաբնականացման գործում սիոնիզմը գործ չի ունեցել։ Այդ մի գիրքը ձեր տանը չեն կարդացել, Ռոդի լիքը գիրք եք կարդացել, հոպարիտ կնոջ ասելով, այդ մի գիրքը ոնց են սիոնիստները մասնակցել կազմակերպել հայոց ցեղասպանությունը, Գերմանիայի, Թուրքիայի իշխանություններին համոզել,
ձևերը ցույց տվել ոնց դա անեմ, բան, ինչի դիմաց, ոնց են փող տվել բանկերները ոնց են փող աշխատել իսրայելական։ Այդ մի գիրքը չեք կարդացել ձեր տանը։ Մի չի շատ, բայց դες մի հատ գլավնի կա։ Եթե դուք Նարեկ Կարապետյան, որպես գլավնի տիտղոսային, ոչ էմոցիոնալ մանդատագիր գնա գալիս եմ խմբակցություն։ Այս շաբաթ փողոց չկազմակերպեք, ժողովրդին ոտի չհանեք ու դրա կառավարության ծրագիրը չտապալեք, ձեզ էլ եմ բերման ենթարկելու ու ես խոստանում եմ, ձեզ բերման ենթարկելու օրը լրիվ առանց էմոցիա լայվ, առանց էմոցիա, կարելի է նույնիսկ շշուկով, երգեք, այսօր հասավ Սամվել Կարապետյանի հերթը, Նարեկ Կարապետյանի հետ միասին, ում որ պետք էր անձեռնմխելիությունից բան արեցին, ապօրինաբար ամեցի, ոբշեմ բանտում են, պերեդաչիների համար, ասենց համարը բան ցենց կտրամադրան, ու շատ կհպարտանան, որ դուք բոլորդ քաղբանդարկյալներ եք ամեն օր, նենց պաթոսային, առանց էմոցիա, պաթոսային, սիրուն ցենց ստատուսներ կգրեմ Արսեն Ջուլֆալակյանի պես, ու չեմ ասի, ասենք, հունիսի 8-ին, որ պետք էր ազատագրել Հայաստանը, ով պետք է ազատագրեր, ոնց պետք է ազատագրեր, որ ասենք քայլ առաջին ազատագրման գործընթացի, ով է անում կոչ հենց հիմա փողոց դուրս գալու, ով է իր գլխի վրա պատասխանատվություն վերցնում ժողովրդին առաջնորդել, ու սենց բանալի բաներ, ստուպոյ բաներ սենց։ Առանց այդպես ապուշությունների, պրոստը կգրեմ։ Պետք էր ժամանակին ազատագրել Հայաստանը, որպեսզի Սամվել Կարապետյանին չնստացնեին, այսինքն ինչ բան կգրեմ։ Ու ժողովրդի վրա նայեստ կանեմ, էլի, այտենց դե Սամվել Կարապետյանը մլիարդատեր է, իսկ ժողովուրդը вообще արա։ Ինչ մլիարդ, դու ո՞ն դրանք вообще։ Ասում, խիչ եք գնում անես ձեզ պահեք Սամվել Կարապետյանի բան չնստացնեն, խիչ եք ազատագրում Սամվել Կարապետյանին, Այս աբսուրդի թատրոնին ես ոչ մի ձև չեմ մասնակցելու, այս ձեր պաթոսային գալեչկի համար ներկա ստացող ստատուսները, որտեղ դրանք ներկա ստանալու ստատուսներ են Արսեն Ջուլֆալակյան, ու Արսեն Ջուլֆալակյանի կատեգորիայի լիքը մարդ կա, այնտեղ տոլի արվեստագետներ եք, տոլի նախկին պատգամավոր եք, տոլի ներկայիս չգիտեմ, ինչ-որ բան եք ոբշեմ, այդտեղ բաներով ներկա ստանալու համար գրված ստատուսները խոսում է ձեր բանական չլինելու մասին, ձեր պատկերացումների պակասի մասին, դավաճանության ինչ մասշտաբի հետ գործ ունենք Հայաստանում, ձեր թեթևամտության մասին այն ամենին, ինչ վերաբերում է հայրենիքի կորստին, ու առհասարակ ձեր անբանությանը, որտև իմպիչմենտի ժամանակ, օրինակ Արսեն Ջուլֆալակյան կարող եք գրել, պարոն Քոչարյան, ինչ եք ասում իմպիչմենտը լուրջ չի։ Իմպիչմենտը շատ լուրջ օրենսդրական մարմնում գտնվող պատգամավորի ձեռքի կարևոր գործիք է։ Դուք պատգամավոր եք եղել, չէ՞, պարոն Ջուլֆալակյան։ Դուք չգիտեք, որ իմպիչմենտը պատգամավորական պարտականություն է, երբ որ տվյալ օրվա կառավարությունը հակասահմանադրական գործունեությամբ է զբաղված, ավտոմատ իր հակասահմանադրական գործունեությունը բխեցնում է ձեր պատգամավորական պատասխանատվություն իմպիչմենտ անելու։ Իսկ այս օրերին պատգամավորների մոտ ներկայիս կառավարության ծրագիր ներկայացրած Նիկոլի հակասահմանադրական Հայաստանի զավթողական ծրագիրը ավտոմատ բխեցնում է փողոց փակելու եւ կառավարության ծրագրի քվեարկությունը տապալելու պարտականություն։ Այ եթե դուք եւս մի պարագրաֆ գրեիք, ինչ ճանապարհով այսօրվա պայմաններում կարելի է անասունին հեռացնել, ու որ դուք հանձն եք առնում ձեր բաժին, ձեր ձայնին հավակնող ժողովրդին ձեր հետևից տանել, անձամբ օրինակ ծառայել, անձամբ առաջնորդել, անձամբ պայքարը մղել եւ կռվել մինչեւ վերջ, ինչպես որ կռվել եք օլիմպիական բոլոր մարտերում եւ մեր հայրենիքի նպարտություն բերել, ես կասեի, վաու, այսա լիդերը, սա ճիշտ մոտեցում է։ Ու ձեր գրածի մեջ լիներ էմոցիա, ցավ հայրենիքի կորստի հանդեպ։ Ոչ թե որ ձեր թայֆի կամ ձեր սրտի թայֆաբազի հանդեպ ինչ-որ բան է եղել, այդ ժամանակ ձեն հանենք։ Ես չեմ հասկանում, այս բանականությունից զուր կա ավելորդ էմոցիոնալ մոտեցումը կատարվածին։
Պատճառը հետևանքային կոնկրետ կապա, չէ։ ՀՓՇ-ն տապալում եք, գնում եք կեղծ ընտրությունների 2021-ին, խոստանում եք Նիկոլին հեռացնել պարլամենտով, դրա փոխարեն առնվազն 5 շարժում ժողովրդական հոսքի վրա ստեղծված, տապալում սարքում եք ֆանարիկ, հետո մի հատ էլ իմպիչմենտ չեք անում, իմպիչմենտի վրա խնդում եք, ասում եք ոչ լուրջ, ասում եք լուրջը ընտրությունների գնալն է։ ԵՄ-ով, ԱՄՆ-ով, Թուրքիայով, ասում են, որ սա մոլդովական սցենարով է լինելու, ես եւ բազում այլ վերլուծաբաններ, քաղտեխնոլոգներ բացատրում են ինչ է մոլդովական սցենարը եւ ասում են, որ դրա վերջում, անկախ նրանից ով է իրականում հաղթել, հաղթող նշանակվելու է անասունը, անասունին իրավունք է տրվելու կատարյալ ռեպրեսիաներ գործել, անասունը դա անելու է եւ մեկին փուռը տալով մյուսների համաձայնությունը ստանալով հանդերձ որ լռեն, հերթով այդ նույն մեխանիզմով բոլորին նստեցնելու է եւ ունեզրկելու է ոչ թե հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն թուրքական պատվերի, այսօր թուրքերին պետքա գնա։ Ու վсё, ինքն էլ փայ պետքա հանի, ինքն ու բունկեր շլուխան։ Սա տեղի ունենում։ Ու եթե դուք այսօր փողոց չեք փակում, այսօր փողոցի կոչ չեք անում, ես արդեն Նարեկ Կարապետյանն եմ դիմում, որ կգա նաև կհամընկնի օգոստոսի 28-ին կաթողիկոսի դեմ պատրաստվող այսպես կոչված դատի հետ, ու այդ փողոցը կտապալի այդ բոլորին, եւ դուք կառաջնորդեք Ջուլ Ֆալակյանին էլ բերեք ձեր կողքը, Լևոն Քոչարյանին բերեք ձեր կողքը, իրեք բլակաստի տղամարդիկ եք, չէ՞ բլակներ, ժողովրդին առաջնորդեք ձեր բասկի ուժը տեսնենք։ Մենք Սասունցի Դավթի էպոսը կարդացել ենք, մենք գիտենք Սասունցի Դավթի ճկույթի ուժը։ Ձեր բլակինը շատ բան չենք ուզում, հասկանալի է ճկույթը մի քիչ դժվար է։ Եթե դուք անաչառ առանց որևէ շահի Հայաստանի կորստի հանդեպ ավելի էմոցիա ունեցող, քան ձեր պապայի, ջոչի, կուրատորի եւ այլնի փողերի կորստի կապակցությամբ, առաջնորդեք ժողովուրդը ձեզ այնպես կսիրի, մեր պատմության դասագրքերի էջերում, դուք այնպիսի հերոսամարտի էջում կլինեք, այնպիսի դափնիներ կստանաք սերնդեսերունդ, ինչպիսին Վարդան Մամիկոնյանն է։ Չեք ուզում սենց բան։ Իմ համար դա է տղամարդկությունը։ Ինչպիսին Գարեգին Նժդեհն է, դա է իմ համար տղամարդկությունը։ Չեք ամաչում, այս կապիկություններից չեք ամաչում, չեք հոգնել։ Սա է իմ արձագանքը։ Հաջորդիվ դուք եք լինելու, Նարեկ Կարապետյան, ձեր ընտանիքն է լինելու, արի դու դավայ փողոց հանի։ Ներսում սկսեք կառավարության ծրագրի տապալման գործընթաց, դրսից փողոցը թող ճնշի, դուք 8 ՔՊ-ական, մենք ձեզ օգնենք փողոցով, բերեք այս կողմ, տապալեք այդ կառավարության ծրագիրը, վաճառում է ողջ Հայաստանը, ներառյալ հոպարիտ ունեցած, չունեցած, կառուցած, չկառուցած, այդ որ ամենտեղ ես կառուցեցի, ես բարերար եւ այլն, Արցախում էլ եք, չէ՞ դուք արել սաղ վերցրեցին, այս էլ են անելու։ Մի անգամ վստահեք ժողովրդին։ Սա է իմ այսօրվա արձագանքը այս թատրոնին, ես ոչ մի էմոցիա չունեմ, ես տեսնում եմ պատճառը հետևանքային կոնկրետ տրամաբանական շղթա, սրա մեջ արտառոց բան չկա, էմոցիոնալ լինում, զարմանում են, երբ որ ինչ-որ արտառոց բան կա, Հայաստանի հանձնումը շարունակվում է ավելի արագ տեմպերով, ավելի սանձարձակ ձևով, ավելի պատերազմ բերող, պատերազմի բերելու պրոցեսը արագացնող տեմպերով։ Այստեղ ուրախանալու բան չկա, այստեղ տխրելու բան կա, ես տխրում եմ ձեր ընչաքաղցությունից, տխրում եմ ձեր վախկոտությունից, այդ ինչքի հանդեպ, տխրում եմ դավաճանի հանդեպ ձեր թուլությունից, ես տխրում եմ, երբ որ Գրիգոր Զոհրաբը Թալյաթի հետ նարդին նախընտրում է Կոմիտասի հետ հայկական գյուղից գյուղ, քաղաքից քաղաք գնալով ու մարդկանց կոչ անելով, որ Անդրանիկին միանան, Չավուշին միանան, մյուսներին միանան ու կռվեն ու պայքարեն։ Դա է ինձ տխրեցնում։